Սպասվող լրահոս, իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Արմենպրեսի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Արմենպրես պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամեն ինչի մասին կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօրվա լրահոսում։ Այսօր հունվարի 30-ին արտակարգ իրավիճակների նախարարությունը եւ Գերմանիայի ներքին գործերի նախարարության տեխնիկական օգնության դաշնային բյուրոն կքննարկեն արտակարգ իրավիճակների բնագավառում համագործակցության մասին փոխմբռնման հուշագրի նախագիծը։ Երևանում կանցկացվի քննարկում ամուսար հանքավարի շահագործման ռիսկերը, դրա վերաբերյալ հասարակական կազմակերպությունների դիրքորոշումն ու հետագա քայլերի մշակումը թեմայով քննարկումը կազմակերպում է Civil Voice հասարակական կազմակերպությունը։ Մեկնարկում է ռուսական բուհերում հայ դիմորդների ընդունելության գործընթացը։ Ռուսաստանի բյուջեից հատկացված միջոցների հաշվին ռուսական բուհերը ուսման հայ տեր կընդունեն 2017-2018 թվականների ուսումնական տարվա համար։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանի խորհրդական Օլեգ Շապովալովը, կրթության եւ գիտության նախարարի տեղակալ Կարինե Հարությունյանը, Ինտեր-Էքսպո ընկերության գլխավոր տնօրեն Ադելինա Քոչարյանը կներկայացնեն մանրամասներ գործընթացի վերաբերյալ։ Տեղեկատվական անվտանգության խնդիրներին է անդրադառնալու տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը։ Նա կխոսի վերջին օրերին Facebook-ում տարածված վիրուսներից, օգտատերերի էջերի վրա հարձակման փորձերից։ Հայաստանի արկա տնտեսական վիճակի մարտահրավերների առաջնահերթությունների մասին կխոսեն տնտեսագետ Երևանի պետական համալսարանի դոցենտ Բագրատ Ասատրյանը, գործատուների միության նախագահ Գագիկ Մակարյանը։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության սոցիալական հետազոտությունների ազգային ինստիտուտը, ինչպես նաեւ մասնագիտական կողմնորոշման մեթոդական կենտրոնն իրականացրել են հետազոտություններ կապված Հայաստանի աշխատաշուկայում զբաղվածության եւ կրթության փոխադարձ կապի մասնագիտական կողմնորոշման հիմնախնդիրների հետ։ Հետազոտության արդյունքները կներկայացնեն ինստիտուտի եւ կենտրոնի տնօրեններ Արմաս Սարգսյանը, Հայկուհի Գևորգյանը։ Օրերս գավառի հացառատ թաղամասում գերեզման փորելիս բացվել է ուրարտական շրջանի դամբարան։ Ինչ գտածոներ են հայտնաբերվել եւ որն է դրանց արժեքը։ Պատմամշակութային արքելոս թանգարանների եւ պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՕԱԿ-ի գիտական գործունեությունը եւ պեղումները կներկայացնի գիտական աշխատանքների գծով տնօրենի տեղակալ Աշոտ Փիլիպոսյանը։ Այս եւ այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում եւ լսել լրատվական ռադիոյի եթերում, հետեւեք մեզ Twitter-ում եւ Facebook-ում։ Դուք լսեցիք Սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց Armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։